Առաջին հերթին կուզեմ խօսել այս իշխանությունների կողմից քար լռության արժանացող, Ալիևի կողմից ամեն օր արդեն տարի ու կես բարձրաձայնվող, թմբկահարվող 300 հազար ադրբեջանցիների Հայաստան բնակեցնելու թեզի մասին։ Ադրբեջանը ամեն օր, Ալիևն ու իր շրջապատը ամեն օր խոսում են դրա մասին, իսկ մեր իշխանությունները ոչ միայն լռում են, այլև ասում են՝ հանկարծ չխոսեք, թե չէ պատերազմ կլինի։ Արսեն Թորոսյանը անմիջապես Ալիևից հետո ելույթ է ունենում եւ ասում է. մենք պետք է լուծենք ժողովրդագրության խնդիրը։ Մենք պետք է կազմակերպված եւ կանխատեսելի, կառավարելի ներգաղթ ապահովենք, բայց ավելացնում է, բայց նշենք, որ այդ ներգաղթողները հայեր չեն լինելու։ Սա Արսեն Թորոսյանի, իրենց խոսնակի խոսքն է։ Այսինքն, բա այդ ովքեր են լինելու այդ ներգաղթողները։ Թե Ալիևին անմիջապես արձագանքում է, որ այո, մենք դա անելու ենք։